մենք Շիրակի մարզում գործ ունենք, երբ որ անձը 7 տարի կալանքի մեջ է, դերևս իր գործը չի ավարտի։ Գործեր կան, որ այս տարի գնում է վերակնիշտադարան, մյուս տարվա վերջ է նշանակված լսելու։ Թե այդ մարդը կաբրի, կմահանա, իր խնդիրը կլուծվի, ինչքանով է արդեն հետո անհրաժեշտ է որոշումը, դատարանը ինչի է դաշկում։ Շիրակի մարզի դատարաններում վերջին 5-6 տարում այնպիսի վիճակ է ստեղծվել, որ պաշտպանության համար դատարան դիմաց քաղաքացին որոշ ժամանակ անց ինքն է ունենում դատարանից պաշտպանվելու կարիք։ Փաստաբանները չեն կատակում, ծանրաբեռնված դատարաններում ուշացած վճիռներ են կայացվում, ու հաճախ դրանք կորցնում են իրենց հրատապությունը։ Վարտական իրավունքից անձի զրկում են մի տարի ժամկետով, բայց ինքը նոր տարուկես հետո կարողանում է հաջողության հասնել, այսինքն արդեն իսկ այդ դատական ակտը անիմաստ է դառնում։ Դատավարությունները բավականին երկար են տևում նաև այն գործերի դեպքում, երբ փորձաքննության կարիք կա։ Ես գործ ունեմ 12 տարի դատարանում քննվում է, 3 անգամ փորձաքննության է գնացել։ Երբ ուզում ես դիմի, ասում է, չեք հասցնում։ 4 տարի առաջ ընդունված օրենսգիրքը ըստ փաստաբանի մոտ 50 անգամ արդեն փոփոխություններ է կրել, բայց արդյունքը տեսանելի չէ։ Պետք է շպրտել այս օրենսգիրքը։ Օրենսգիրքով այնքան են ծանրաբեռնել գործը ընդունելու, քննելու, գործընթացը, որ մի հատ փրշտալուց դատարանը պետք է որոշում կայացնի։ Մենք ստիպված մինչև ժամը 18:00-ին դատական նիստեր ենք նշանակում 5, 6, 7 ու 18:00-ից հետո, երբ պետք է իրականում մեր հանգստի վրա ծախսենք այդ ժամանակը, մնում ենք աշխատանքի վայրում և սկսում ենք դատական ակտերի վրա աշխատել։ Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Տիգրան Ոսկանյանի խոսքով, դատավարությունների երկարաձգմանը հանգեցնող այլ պատճառներ էլ կան։ Նա Կամբաստանյալի երբեմն հնարավոր չի ուղեկցել դատարան, երբեմն պաշտպաններն են ծանրաբեռնված լինում, կամ մեղադրողն է ծանրաբեռնված լինում, վկաները չեն ներկայանում։ Դատավարությունը հետաձգելու դեպքում հաջորդ նիստը 1 կամ 1.5 ամիս հետո կարող է նշանակվել։ Դատավորների մոտ հարյուրավոր գործեր կան, չեն հասցնում լսել։ Եթե ես մինչև 18:00-ին դատական նիստ եմ իրականացնում, հետո մինչև կեսգիշեր ակտ եմ գրում, դա գերհոգնածություն է։ Արդյունքում դա նաև իր բացասական հետևանքն է ունենում ակտերի որակում վրա։ 10-ից 9 վճիռը կարող է նաև օբյեկտիվ չլինել, ինչի՞ որ դատավորը չի հասել այդ գործին վերաբերող բոլոր օրենքները ուսումնասիրել ժամանակի սխության պատճառով։ Այդ չասեմ դատավորների շկերտը, հատկապես Շիրակի մարզում։ Ոնց որ սա տրամպլին լինի, գալիս են այստեղ մի քանի ամիս, լավագույն դեպքում մի քանի տարի կայանում ու թռնում են։ Իսկ դատավորներ փոխվելուց հետո գործերի լսումները սկսվում են սկզբից։ Սա էլ է օրենքի նոր պահանջ, ու հաճախ դատավարության կողմերի նաև անբաստանյալների դժգոհությունն է հարուցում։ Քաղաքացին լինում, որ արդեն որ ի սկզբանե մեղքը չէին ընդունում, ասում են՝ «Եղբայր, ես մեղքս ընդունում եմ, մենակ գոնե դատարեք, դատական նիստին մասնակցենք»։ Ես հիմա ունեմ 12 տարվա գործ, որը 12 տարի հետո դատավորը հանձնելու գնացել է։ Էգոխը պիտի նորից սկսի։ Դուք պատկերացնում եք այս գործի ճակատագիրը։ Հայց ունենք տված, որ նոր ենք տվել, առաջին իշտը նշանակվել է 23 թվի մարտի։ Սա աբսուրդ է, ես չգիտեմ աշխարհում այդպիսի մի երգիր կա։ Մարդիկ չեն կարող օգտվել արտարադատության իրավունքից ոչ միայն ժամանակի, նաև մեծ ծախսերի պատճառով։ Ստացվում է, վերականգնվում է այն մարդու իրավունքը միայն, ով գումար ունի և անսպառ համբերություն։ Գալա հերուստանկերություն, Ռեգիոն 5+ համար։